Հա, շատ եմ սիրում։ Ինչ ասեմ։ Հարմար չեք զգում դուք։ Որ նկարում եմ ձեզ։ Ինձ եք նկարում։ Ինչ Հա, ձեզ պահենք, որպես հիշատակ։ Ինչի չի կարելի նկարել։ Որտեղից եք, հայրիկ ջան։ Ես Հայաստանից եմ, որ ես պիտի։ Որ տարածքից եք։ Ինչա։ Որ տարածքից։ Բան, Վայոց ձորի։ Վայոց ձորից եկել եք այստեղ։ Չէ, ես Երևանցի եմ, անցած կիրակի էլ էի այստեղ։ Չէ, նկատում եմ, որ Վայոց ձորից եք, կարող եք Հա, Խաչիկում է։ մասնակցել եք Անպայման, իհարկե։ Ամեն կիրակի որտեղ Փաշինյանը գնալու է, գնալու է։ Մինչև որ կտրիչը հեռանա Մայրաթոռից, գնալու եմ։ Վերջի անգամ գնալու եմ Էջմիածին, այնտեղ պատարագի, բայց առանց կտրիչի մասնակցելու։ Ինչպես եք պատկերացնում դուք։ Չեմ պատկերացնում, հիմա գալիս եմ, ամեն անգամ գալիս եմ, մի օր այդ օրը կգա, որ կտրիչ կգնա։ Գնալու է։ Ինչպես է գնալու, եթե այժմ Չեմ անում, տեղ չունի գնալու։ Հեռանալու։ Հեռանալու տեղ չունի այդ մարդը։ Որտեղ ոչ մի տեղ իրան չեն սպասում, իրան վատ судьба է սպասում։ Մեկ որ անբարոյական է լի։ Անբարոյական է։ Բայց դա հաստատված փաստ է։ Դե այդքան գրում են։ Ես 2000 թվականից Էջմիածին չեմ գնացել։ 2000 թվականից չեմ գնացել։ Քան որ արդեն այն ժամանակ գիտեի այդ մարդը ով է։ 2005 թվին, 2003 թվին, հա, որ նկարեք։ Թարաթում գյուղում ես վերանորոգեցի եկեղեցի 1999 թվին, բացում արին, լիքը կանալներ էին եկել նկարում էին, Էջմիածինից էին եկել ընդունել, լիքը եկեղեցականներ կային։ Քանի տարի անցավ, Գարեգին եկավ, հետո սկսեցին ինձ ման գալ, բա պիտի այն վերակառուցման համար նոր նախագծեր պիտի անենք ու պիտի բերես այդքան փող մուծես։ Որ չմուծես, կարող է քեզ, կարող է հարցեր բացվի։ Ես 5 տարի Հայաստան հեռուստացան չէի գալիս, վախից։ Դες ինչ կարող է լինել։ Նախագծեր համար ինչ որ ինչ նախագծեր, երբ մենք արդեն Բա ինչու եք եկեղեցի վախենում։ հանձնում։ Կարող է բռնել, այն ժամանակ չէին բռնում։ Այն ժամանակ Ղարաբաղցիներից էին վախենում, Քոչարյանից էին վախենում։ Հա, հիմա չեն բռնում, հիմա գալիս են։ Վերջացրեք, Սիրուն ջան։ Սիրուն ջան, վերջացրեք։ Հենց Հա, վերջացրեք։